Մուսալչյան մասին խոսելը, ես նաև գուզեի անդրադառնալ անդառնարի գորուսներին։ Այս տարի մենք կորցրեցինք մեր ընկերներին, մասնավորապես Իգոր Մուրադյանին, բոլորս լավ ճանաչում ենք Իգոր Մուրադյանին, հիշում ենք նրա ձանր հիվանդությունը և մինչ հիվանդությունը նաև հիշում ենք նրա նկատմամբ նվաստացուցիչ գործողությունը, որ դերի ունեցավ Պերձորում, և անդառնալի գորուսներից խոսալուց չենք կարող չհիշել մեր ընկերոջ Արայիկ Խանդոյանին, որի մահվան պատճար եմ դարձել, ես համոզված եմ, ոստիկանությունը, ինչը նաև պանդային անմարդկային պայմանները, բժշկական բազմադիվ հետազոտություններ մեզի ապացուցում են, որ Արայիկի նկատմամբ մասնավորապես դատարանի նկուղում տեղի ունեցած խոշտանկումը ունեցել է մեծ ներքորձում նրա կյանքի գարջացման վրա։ Այս մասին անշուշտ առաջկա ժամանակներում մեր պաշտպանները ավելի մանրամասն փաստերով հանդես կգան, և ովքեր մեղք են գործել, ովքեր անցանք են գործել, պիտի պատասխան տան։ Վերադառնալով մեր նշած թեմային, այո, թրական երևույթներից է, որ այսօր Հայաստանում ստեղծվել է մի իրավիճակ, որ վերջապես ձևավորվի քաղաքական դաշտ։ Բոլորս հասկանում ենք, որ առանց ձևավորված քաղաքական դաշտի մեզ հնարավոր չի լինի երկրի զարգացումը ճիշտ հունի մեջ տեղավորել։ Եթե հիշենք, 90-ականների սկիզբը այդպիսի առիթ մեզ դրվել էր, պատմական առիթ, դժբախտաբար, ես կասեի, 93-94 թվականներից հետո այդ ժամանակվա գործող իշխանությունները չանդուրժելով ընդդիմադիր երևույթ առհասարակ, երկրորդ բևեր հասկացողությունը առհասարակ, ճնշելով այդ ամեն ինչը, և սկսվեց մեր անիվը զարգացման հետ բտտվել, և հասանք մինչև 2018 թիվը, հասանք այնպիսի մի իրավիճակի, որ արդեն բոլորս տեսնում ենք, որ քաղաքական դաշտ ընդհանրապես գոյություն չուներ, մեր նման ուժերին թույլ տալ ժողով անել, առավել ևս կազմակերպությունը ստեղծել, կուսակցություն գրանցել, դա բացառվում էր։ Մենք բոլորս հիշում ենք տարիներ շարունակ ինչպես էին հալածում մեր նման ուժերին, մեր նման, ասելով ես նկատի ունեմ մասնավորապես ինքնուրույն ուժերին, ուժեր, որոնք չէին հանդուրժում գործող բռնադիրական կամ ավտորիտար ռեժիմը, չէին համակերպվում և ամեն ձևով պայքարում էին այդ ամեն ինչի դեմ։ Բարեբախտաբար այսօր ստեղծված է թրական վիճակ, ինչպես տեսնում ենք, բազմաթիվ նոր գուսակցություններ են գրանցվում, որը մենք ողջունում ենք, նաև հասկանում ենք, որ կարծես ժամանակն է արդեն քաղաքապարական դաշտի ձևավորմանը, քաղաքապարական բանավեճի, երկխոսությանը և այլն, և այլն, որի առանց դրա հնարավոր չէր քաղաքական դաշտի պատկերացում։ Այժմ ոչ միայն մենք ունենք հնարավորություն ստեղծելու կազմակերպություն, նույնիսկ այս դեպքում կամ այն դեպքում, երբ մենք ընդրությունների պատճառով դուրս մնացինք ազգային ժողովից, դա չի նշանակում, որ այսօր հնարավորություն չկա լիարժեք ձևով մասնակցելու երկրի զարգացման գործընթացին, դա ոչ միայն արդախորհրդարանական գործունեությունն է, ինչու՞ նաև խորհրդարանական, նկատի ունենք մասնավորապես կարևորագույն հարցերի շուրջ դեղի ունենալիք լսումները, որ աբակային պետք է կազմակերպվի ազգային ժողովում։ Մենք կարծում ենք, որ գործող իշխանությունները լիարժեք կօգտագործեն այդ պրակտիկան, և բազմագարձությունը ապահովելով այդ լսումները հնարավորինս ճիշտ ձևով կկազմակերպեն, որի արդյունքում ես կարծում եմ միայն ու միայն կշահի մեր երկիրը։